Առաջի անգամ ես միացնում եմ Black Ops 3-ը բետան իհարկե։ Չգիտեմ խի ձեն չկա միջալոց։ Այս եկավ։ Նախորդ անգամ ես որ նկարում էի սրանով է սիստեմով PlayStation-ի նկարելու։ Ճակ։ Նախորդ անգամ որ նկարում էի, ես ավելի ցածր էի, իմ ձայնը ավելի ցածր էր, ես որ նայեցի վիդեոն, ինձ դուր չեկավ միջայլոց, բայց մարդիկ ասում են, որակը լավն է եղել վիդեոյի, պրոստը ձայնն էր մի քիչ բարձր խաղի, իմ ձայնն ավելի ցածր էր։ Այստեղ կարանք մենք ընտրենք ինչ որ մի հատ specialist, հա, երևի։ Տեսնենք ինչ կա, unique weapon, ամեն մեկը ինչ-որ մի պետակի բա ունի, gravity spikes, կամ overdrive, cybernetic leg upgrades that enable temporary burst of speed, չպես տեսնում եք սա անգլերենը, կարող եմ մի հատ unlock անել, ու, bow, լավա, bow ուզում եմ, compound bow, vision pulse, կարաս նայես մարդկանց, եթե չէ պատի մեջով, որովհետև ես միջերով չեմ սիրում, բայց դա կա։ Fires and electricity, Tempest-ը երևի բոլորը Tempest-ն են ուզում խաղան հիմա, glitch, glitch-ը հետա քիչ ֆունկցիա է, war machine, սա շատ են ասում, որ շատ լավն է, connect-ի armor չեմ ուզում, սրանք սաղ փակ են, վերջինը ոչ մեկ չգիտի ինչ է, բայց երևի կգնամ ես պրոստը սիրում եմ բանով խաղալ, բոյով, բայց իմ հատնենց տպավորություն է, որ դա նետով էլի, բայց ինչ ստման ենց տպավորություն է, հարմար չի լինի։ Vision Pulse, հենանք Vision Pulse։ Weapons type, my target։ Ինչի չէ որ, դակ, եսի ես եմ, ինչ պետք ես մեկ սայա, ծատարիս level 1, իվ այլ են, դակ, հիմա ստեղ եվ որ գնում ենք options, ստեղ բերում ա մեր identity-ն, ստեղ emblem անկարակ փոխեք, calling card, սրանք սաղ փակա, քանի որ հիմա beta ենք խաղում, բայց paint job-ը բաց է, այսա խնդրեմ։ Զենքերը կարող եք նայել, թեքել, մենակ աչու ձախի միջայլոց, տաբեր այլ զենքերը որ բաց է, բայց բոլորը չեն, որ կարակ խաղակ միջայլոց, ինձ որ միջև 28 level-ը կարակ խաղակ, sniper rifle, secondary, և այլն, ինձ որ կարանք հիմա create a class բաց ենք, դրակ ինչ ունենք, ARK-7, շատ նման AK-47-ին, ինձ ինչ կա մեջը, և Man of War ունենք, բայց չենք կարա բացենք, որտեղ մեզ պետքա token, մեզ պետքա 4000 XP, որպեսի բացենք, տակ, մեզ սրա համար պետքա օպտիկա չունենք, երկրորդական զենքը մեր, կարանք պիստոլետ վերցնենք, հա, պիստոլետը վերցնենք, attachment ունենք, ոչ մի attachment չունենք, հանրապես ոչ մի բան չենք բացել, կա գրանատ, կա concussion, լույսը տարիս էկրանին, տակ, faster recharge rate, այսի հիմիկվա պերկերն են, որ կարանք օգտագործենք, չպես ես մեկ բոլորը պերկերը չեն, որ կարանք օգտագործենք, կայլը պետի բաց ես, swap weapons, fast hands, հետը գիտեք Black Ops 2-րդ, 3-րդ կամ առաջինը, այս պերկերը ձեզ շատ ծանոթ են, ինչ տվում է, պրինցպի էլ ոչ մի բան չկա, շատ սիրուն է ամեն ինչ առատ, մենյուն բամը, տակ, երկու բան վերցնենք, զենք, մի հատ թողնի submachine, մի հատ assault, հատնենց էլ դրաց է եղավ, երկուսն էլ դրաց են, ինձ որ custom 1 ու custom 2-ով կխաղանք, custom 2-ով պոստը բանկա, launcher կա, լավ թո launcher է մնա, հեյական տարբերություն չկա, մենք մտնենք find match, core, team deathmatch, դեսնենք, ու մետ ենք խաղում դրանք, ու, տակ, classified, նշեմ, որ ես խաղը կարող եք միայն խաղալ բետա, եթե ունեք pre-order, այնպես որ, այո, տակ, մենյու, տակ, ինչպես տեսնում եք, բոլորին մյութ արեցի հիմա խաղի մեջ, ոչ մեկի որ ձայնը չէ լսեմ, մենակ իմ ձայնն է լսվելու, և, Եվ ահա, ինք կայլ ասել, մտնում ենք խաղի մեջ, սա team deathmatch-ն է, սովորական, specialist-ը վերցրել ենք, և այլ,
Ես նա միշտ կարող եմ հարմար խաղալ, որտեվ ես քանի որ միշտ Xbox-ով եմ խաղացել, first person խաղեր, շատ քիչ կա որ PlayStation 4-ի վրա եմ խաղացել։ Ինձ համար Team Deathmatch։ Օհո, դակ, տեսնենք ոնց է խաղացում։ Time to get kinetic in this AO. Roger that. Sparrow online. Դակ, wow. Իմ ամենասիրած խաղերից մեկն է աշխարհում Call of Duty. Be advised. Black Ops are in the AO. Oh, okay. Wow, how is that? Absurd. Ես առաջին անգամ խաղում չի։ Չանել սովոր չեմ հլա։ Ah, something amazing. Controller-ին ընդհանրապես չեմ սովոր չեմ։ Wow. How is that? Այ։ Այ, how is that? Так, ինչ մենք մեկ աչք կողմը ներքևում տեսնում ենք որ recharge-ա լինում։ Ձեր հնարավորությունը։ Աչքը նկարած։ Այ, չեմ կարող հասնեմ։ Երևի երկար սխնում։ Թռիչքի կնոջեն։ Չեմ հասկանում ինչ աշխատում։ Так, էսի գրանը ավելի։ Be advised, hostile UAV incoming. Killed her overwatch. Shot her other side. Wow, got a quad cut that was from the car, right? Oh, wow. Just this, the spawn I was in down there. Так, мы так спавним, да? Так, ի՞նչ կան ուժը է սխմում jump, այսինքն X-ը PlayStation controller-ը, այլի։ Ինքան ինքան շատ է թռնում վերև։ Տես։ Wow. Can make him talk over talk. Ահա, դուք ճանսովը, ինձ թվում է արժի փոխել մի քիչ ուրա։ Sensitivity-ն գոնե 5 դնել։ Ուտի ճանսով արա, так, ոնց ես միացնում vision-ը։ Այսա, ոնց ալի դեմը։ In my sights. Ահա, բայց ոչ մեկին չտեսա, ապսոս։ UAV inbound. Organizer. What? What? Չերա։ Wow, ինչ տարօրինակ է թռնելու բա։ Ոչ թե ես որ չեմ խաղացել Advanced Warfare-ը այդքան շատ։ Դե միշտ ընդհանրապես դու չեք ա։ Woo! Բաթի վրա գնալ կազա դա ցտես խաղի մեջ։ Դզում ID։ EKIA։ Wow, ես խաղը։ Շատ անսովոր հարմար է խաղալը։ Զարմանում եմ։ Wow, молодец. Ես ուզում էի բան վերցնել net-ը աղերը հետաքրքրության համար ու իրոք որ ինչպես ասում եք։ Ահագին մարդեր օգտագործում են net-ը աղերը։ Այ։ Այդ զենքը ուժը հա։ Երևի իրամոտ ավել լավ զենքա։ Չեմ համ, իմոտ ոչ մի բան բարձր չի, սովորական զենքով եմ խաղում իրա, հիմնական։ Wow, double kill. Արա։ UAV inbound. Killed their overwatch. Ահ, այդ երկուսն էլ տեսա, երկուսն էլ տեսա։ Ինչ կարա սպանը։ Այ, ապսոս, ես վաղուս որ չեմ խաղացել Call of Duty-ը։ Maintain your momentum. Yeah. Friendly counter UAV inbound. Ես ընդհանրապես շատ կրակող եմ հագին, այսինքն դեռ եթե պետք է չի, ես հագին կկրակեմ։ UAV inbound. Դա
Так, морфում ենք նրա ոչ, շատ լավ է. Իրեքը մեկի դեմ։ Ատա ինչ ասեմ, ատա ոչ մի բան չես կարա ասես. Ահ, բանը, ինչ նա պրոբլեմ է, ես նկատեցի, որ թռնելուց մեկ սենց ջամփ անեք, բավական դանդաղ է դա տեղի ունենում. Ու մեկ գրակում ժողով, վախացրուք սաղես. Հապտին։ Good job, CDP. Mission reassignments inbound. Եվ, չէ, չորոր տեղն եմ, ա։ Overwatch signing off. Չէ, երոր տեղն եմ։ Վաո, դուրս եկավ։ Շատ դուրս եկավ։ Չի գիտեմ, կարելի է այս սել YouTube այս վիդյոն, թե չէ, հնարավոր է ինձ բանան են, ջնջեն ես վիդյոն, ասենք Activision-ը կարող է թույլ չտա upload անել, ճիշտ ասած չգիտեմ, ոնց աշխատում այդ մեթոդը, բայց հենա ես աշխատում եմ, եթե թույլ չտվեց, այդ դեպքում ինչ ասեմ, կջնջեմ, բայց եթե դուք տեսել եք այս վիդյոն, ուրեմն շատ լավ է. Սա Black Ops 3-ն է, բետա վերսիան է, ինչպես տեսնում եք, հավես խաղա, ոնց ես արդեն հասկացա, ես իմ առաջի անգամ եմ խաղում կյանքումս ընդհանրապես, ու որոշեցի նկարեմ, եւ տեսնեմ, հենց որ խաղը դուրս գա, որը դուսա գալու ամսի նոեմբերի 15-ին, ինչն ասած, ես իհարկե դրա մասին առանձին վիդեո կնկարեմ, որտեւ ես ընդհանրապես շատ եմ սիրում Black Ops, Black Ops-ի սերիան, Call of Duty սերիաները ոչինչ, հենց առ հները ինձ ավելի են դուր գալի, հիմա ինչ որ սա դուրս չի գալի. Ինչ որ հա անպայման կնկարեմ full version խաղի, ինչ ասեմ, սա beta version-ն է, սա ամենից ճիշտ է, որ ճիշտ աշխատելու եւ այլն։ Ինչ որ մերսի բնայեցիք այս կարճ վիդեոն, գիտեմ կարճ է, ես հիմնականում խաղային վիդեոներ երկար եմ անում, կարեսը երկար եմ անում, որտեվ ես իրամասին ոնց էլ խոսում եմ, review կարեսը փոքրիկ անում եմ, որ հասկանամ, ասենք, ինչն է plus-ը, ինչն է minus-ը, բայց սա քանի որ մենակ multiplayer-ը, մենակ beta-ը, իրամասին երկար չես կարող խոսաս, ինչ որ կհանդիպենք մոտ ապագայում։